Գիտեք, որ հաջորդ տարվա բյուջեով եւս թոշակները չեն բարձրանալու։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որովհետեւ թոշակառուներին, որ 10,000 դրամով բարձրացնենք իրենց թոշակը, իրենք չեն իմանա ինչի վրա ծախսեն։ Համաձայն եք այդ մտքի հետ, որ դուք ծախսելու տեղ չունեք ու ձևը չգիտեք։ Յա, համաձայն չեմ, ինչ ըխտե չգիտեմ։ Մարդ կա, սովից պիտի մեռնի, թոշակները չի բարձրացնե, բայց խոսք ես տվել, որ 26 թվին պիտի բարձրացնե։ Ոչ։ Յուրաքանչյուր մարդ գիտե, այդ 10,000-ը մի մեծ գումար չի, բայց եթե դեղորայք է պետք, մարդիկ գնում են դեղ առնելու։ Մեծամասնությունը թոշակ։ Հիմա թե տան մեջ ինչ որ պակաս կա, այդ 10,000-ը այդ ինչ մի մեծ գումար է, որ չկարողանան մարդիկ տնտեսեն։ Այս աղմկահարույց խնդիրը, ուրեմն, բավականին ալեկոծեց թոշակառուների բանակը։ Ես նրանց անունից կարող եմ ասել, որ դա աբսուրդ է, Նիկոլի ասածը։ 10,000 դրամը շատ մեծ գումար չի, 1,5 միլիոն, ուրեմն, պատգամավորների աշխատավարձի հետ համեմատած, եւ դա ասողը առնվազն պետք է ունենա հոգեկան լուրջ խնդիրներ։ Իհարկե ոչ, համաձայն չեմ։ Վարչապետը ինչ իրավունք ունի նման արտահայտություն անելու, ինքը ով է։ Ինչ է ներկայացնում իրանից, ինչ է մեր տան, իմ անձնական գումարների, թոշակի գումարների ծախսելը, չծախսելու մեջ ինչ է ուզում սովորացնել, ապրել ինձ։ Թող ինքը իր կյանքը նորմալ ապրի, հետո ուրիշներին սովորացնի։ Չէ, համաձայն չեմ այդ մտքի հետ։ Ասել Նիկոլ Փաշինյանը ով է, որ համաձայն լինենք։ Էն երկրի վարչապետ չի, էն երկրի ծախողն է։ Նիկոլ Փաշինյանի ոչ մեկն էլ չի հավատում ստեղ։ Մենք շատ լավ է գիտենք ձևը, աղջիկ ջան։ Պարզապես ինքը մտահոգված է, որ չավելցնե թոշակները, այդ գումարը տեղափոխե իրան, որ ինքը իրա շքեղ կյանքը ձևավորե, գերշքեղ կյանքը ձևավորե։ Այսքան աշխատել ենք, չգիտենք ծախսելու տեղը։ Համաձայն չեմ։ Թոշակառուները ծախսելու տեղ չունեն, դե հնարավոր է այդպես բան, ինչ է։ Ես թոշակառու եմ 15 տարի, այդ փող չունեմ ծախսելու։ Թոշակառուն մեռնի, պետք է փողի չծախսի։ Բժշկություն է, բան է, դոնք սա մստեղ փողով են Հայաստան, ինչ է։ Ունենք, ինչի՞ չունենք։ Ես ինքս թոշակառու եմ։ Ինչ չունենա թոշակառու ծախսելու տեղ։ Կրա թոռ կպահե, կրա երեխա կպահե, վերջը վերջը ամեն ինչ կարծիք ունենաս, չէ՞։ Ամեն ինչով։ Դե ես անձամբ եղել թոշակառու, իհարկե դժգոհ եղել, որտեվ ցանկացած մարդու փողի կարիք կա։ Սոված մնանք ավելի լավ գիտենք։ Հա։ Ես համաձայն չեմ, այդ թոշակն է մարդկան այն վիճակի են տերը, բոլոր մարդիկ հիվանդ են, այդ վիճակով կնան, դեղորայք առնին, թե այդ իրանց գոհությունը պահեն։ Այդ փողերը թող իրանց պետք է։ Մեզ պետք չէ իրա տված 10,000։ Թող ժողովրդին նորմալ պահե։ Ժողովուրդը ընտրել են իրան, փոշմնել են, ես փոշմնել եմ։ Չէ, համաձայն չեմ։ Համաձայն չեմ։ Ոչ թե 10,000, թող 2-3 հազար բարձրացնեն, գոնե մեծ մարդկանց թոշակառուներին գոնե հացի փող եղնի։ Էլ ինչին համաձայն եմ դրա։